Վերակառուցման եւ զարգացման եվրոպական բանկը հաստատել է մինչեւ 150 միլիոն եվրոյի վարկային փաթեթ Հայաստանի առաջատար ֆինանսական հաստատություններից մեկի՝ Ամերիա բանկի համար։ Վարկը, որը տրամադրվում է երկու փուլով՝ 100 միլիոն եվրո ու եւս 50 միլիոն եվրո տրանշներով, Ամերիա բանկին հնարավորություն կտա ֆինանսավորել միկրո, փոքր եւ միջին ձեռնարկություններին, հատկապես ուշադրություն դարձնելով մարզերի հաճախորդներին եւ նոր վարկառուներին։ Colleagues, friends, today we are signing an agreement. Հարգելի գործընկերներ, այսօր ՎԶԲ-ի հետ ստորագրում ենք 150 միլիոն եվրո ընդհանուր սահմանաչափով ֆինանսավորման պայմանագիր ՓՄԶ-ների եւ կանաչ ծրագրերի աջակցության նպատակով։ Սա մեր բազմամյա գործընկերոջ՝ ՎԶԲ-ի հետ գրանցած եւս մեկ նշանակալի համատեղ ձեռքբերում է, եւ ուրախ եմ, որ կնքում ենք այս գործարքը, որը թույլ կտա աջակցել հայկական ընկերություններին, բավարարելով նրանց ֆինանսավորման կարիքները, ինչպես նաեւ ընդլայնել մեր բանկի կողմից ֆինանսավորվող կանաչ ծրագրերի քանակը։ European Bank for Reconstruction and Development and Վերակառուցման եւ զարգացման եվրոպական բանկը եւ Ամերիա բանկը համագործակցում են արդեն 15 տարուց ավելի։ Այս ժամանակահատվածում մենք աշխատել ենք մի շարք վարկային գծերի շուրջ, որոնք ուղղված են եղել տնտեսության որոշակի հատվածների ֆինանսավորմանը։ Դրանցից են, օրինակ, կանանց բիզնեսների եւ փոքր եւ միջին ձեռնարկությունների ֆինանսավորումը, ուղղված վերջիններիս արտադրական հզորությունների ավելացմանը, Եվրամիության չափանիշներին համապատասխանությանը եւ այդ երկրներ արտահանման խթանմանը, կանաչ տնտեսության ֆինանսավորմանն ու էներգաարդյունավետության բարձրացմանը։ Մենք նաև 10% բաժնեմաս ունենք Ամերիա բանկում եւ ակտիվ գործակցում ենք առևտրի ֆինանսավորման ոլորտում։ Այս գործարքը նշանակալի ձեռքբերում է նաև իր չափի տեսանկյունից՝ 150 միլիոն եվրո, որը կտրամադրվի երկու փուլով։ Հատկապես կարևոր է կանաչ ֆինանսավորման սահմանաչափը՝ 60 միլիոն եվրո, որը կուղղվի կանաչ ներդրումների իրականացմանը։ Նշված ներդրումները թույլ կտան աջակցել Երևանում, ինչպես նաև Երևանից դուրս շրջաններում գործող հայկական միկրո, փոքր եւ միջին ձեռնարկություններին, օգնելով նրանց դառնալ ավելի դիմացկուն ու ավելի անկախ եւ ավելի արդյունավետ օգտագործել ռեսուրսները։ Ես ուրախ եմ ստորագրել այս գործարքը, լիահույս ենք, որ նշված վարկային գծերը կօգտագործվեն սահմանված ժամկետներում ի նպաստ հայկական միկրո, փոքր եւ միջին ձեռնարկությունների։ Շնորհակալ եմ ՎԶԲ-ի հետ երկարամյա համագործակցության համար։ Այս նախաձեռնությունը նաև կաջակցի Հայաստանի կանաչ տնտեսության անցմանը, քանի որ Ամերիա բանկը հանձնառու է միջոցների առնվազն 40%-ն ուղղել կանաչ ներդրումներին, բարձրացնելով ռեսուրսների արդյունավետությունը եւ վերականգնվող էներգիայի արտադրությունը։ This is the largest ticket. 150 միլիոն եվրոյի չափով ՎԶԲ-ի այս գործարքը Ամերիա բանկի հետ կնքված ամենախոշոր գործարքն է։ Այն նաև ՎԶԲ-ի ամենախոշոր գործարքն է Հայաստանում։ Այո, մասնավոր հատվածում դա ամենախոշոր գործարքն է։ Մենք ավելի խոշոր գործարքներ ենք կնքել միայն պետական հատվածում։ Շնորհավորում ենք Ամերիա բանկին։ Ամերիա բանկը Հայաստանի տնտեսության ամենախոշոր վարկատուն է։ Իր թվային լուծումների, մեծ քաղաքներում ու երկրի ամենախիտ բնակեցված շրջաններում գտնվող 26 մասնաճյուղերի շնորհիվ Ամերիա բանկը հնարավորություն ունի ֆինանսավորել մասնավոր հատվածի ընկերությունների լայն շրջանակ։ Սա միայն վարկային պայմանագիր չէ, այն վերահաստատումն է ՎԶԲ-ի եւ Ամերիա բանկի միջև երկարամյա խորը, ընդգրկուն եւ բովանդակալից համագործակցության՝ ի շահ մեր հաճախորդների բիզնեսի զարգացման եւ ի նպաստ մեր երկրի բարօրության։ Արթուր Հակոբյան, Էպիկենտրոն։